ներգայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Բանիկում սարիկները նորից ճակել են Որովհետև քեզ լսեցինք Մարտավեն լավը թաթուլ լսի քան կանգան լսի Պետքա գնանք կերամա մարարցից իտալական սալիկներ առնենք Իտալականը թանկա Թանկ չի Թանկա Թանկ չի Թանկա Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականա Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Թանկ չի Իտալական Գերամո մարացի Իտալական սալիկներ հասանելի բոլորին Ընդմիջում է ի՞նչ եք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավի դոր գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Չէ, Մենիկ Սեսյան, Բալաբեկի հետ ռեշտունը կոնֆլիկտ չի ունեցել։ Բալաբեկի հետ ապավենն է կոնֆլիկտ ունեցել։ Քո զինվորը։ Ինչ-որ տեղ եք շտապում։ Հա, պետք է դպրոց գնամ, երեխաներին լուսանկարեմ։ Իսկ կարամ ես ձեր հետ գամ։ Մենիկ Սեսյան, ոչ թե պատրաստ լինի, որ մի քանի ժամից լրագրողներն են գալու։ Հարցազրույց եք տալու։ Հիմա դու գոհ ես, որ իմ հետ ես ծառայում։ Այդ արդեն Լրագրողին կասեմ։ Մելիք Սեսյանը ինչ-որ բան է գրել, բանակը գովերքով դս տողեր է գրել, ինչ-որ ասել է, տալիս եմ սովորը, կանգիր արեք, որ ասեք։ Ինչ ճղտեք։ Ես այդ հաստատ չեմ ասելու, ինչ ուզում ա թողանի։ Դու լտեվեք տեսի մեդի չեք էր, է։ Իմ մոտ է։ Մելիք Սեսյանի գրածը դարել է ռազմիկի ամենասիրած տողերը։ Այդ 60 օր իր ամենասիրած բրոշուրն է, էլի։ Հա ինչ, լավ է գրել ա տղան, ինչ։ Համեցեք ներս։ Չասկցա, սիքը մի անգիր եք երեր ուսեք։ Հա, բաղոց։ Չեն եք պես պան։ Հսեք ինչ կսեմ, չեն եք հանգարս պես պան։ Սգաս։ Ազատ։ Բարև ձեզ։ Զրաստիչ։ Բարև ձեզ։ Ողջույն, ընկեր լրագրողներ։ Ո՞նց եք։ Ծառայում եք Հայաստանի Հանրապետությանը։ Ինչը։ Մենք ձեզ պետք է հարցեր տանք ծառայության հետ կապված։ Գիտեք, մենք էլ վաղուց պատրաստվել ենք դրա համար, չէ՞, պարոն Մելիք Սեսյան։ Ինքը ուզում ասի, որ պատրաստ են։
Եթե կարելի առանց հրամանատարի ներկայությամբ իրենց հարցեր տամ, իրենք երևի տենց ավելի ազատ կլինեն։ Խնդիր չկա, իրենք ազատ կարող են ասել այն, ինչ ուզում են։ Ո՞նց, բայց ձեր տվածը չասեք, պարոն Մելիքսեցյան։ Դուք ազատ եք, կարող եք ասել այն, ինչ ուզում եք։ Ես իրենց հայրենասիրական բանակցությունները տվել, որ սովորեն, ինքը դա ի նկատի ուներ, էլի։ Չէ, պարոն Մելիքսեցյան, դրա ոտանավորը ո՞րն է, դրա մի հանգը մյուսի հետ չի բռնում։ Լավ, ես գնամ։ Տղաներ, հանգիստ, ազատ արտահայտեք ձեր մտքերը։ Այդ դուք, կասեք, թե ինչ էր հանձնարարել ձեզ ձեր հրամանատարը խոսել։ Չէ, ոչ մի բան, ընկեր լրագրողուհի։ Հետ նկարում էի։ Բայց դուք նման ինչ-որ բան ասեցիք, որ ձեր հրամանատարի տվածը մի այլ բան էր։ Այո, դա այլաբանություն էր դա։ Հումորով մոտեցեք իր ասածներին, ինքը մեր Վաշտի ամենահումորով տղեն է, էլի։ Իհարկե Քաջիկից հետո։ Բայ, Քաջիկը դե վերջն է, Քաջիկը։ Ներկայացեք, խնդրեմ։ Խնդրեմ ներկայանամ ձեր խոնարհ-ծառա Համբարձում Համբարձումյան։ Ինչքան ժամանակա, որ ծառայում եք։ Դե, գիտեք ոնց, այդ ոչ մեկ տենց տոշնի չի կար ասի, բայց արդեն կլնի տենց մի… Շատ անցել է։ Տենց ոնց ասեմ, դե կարող է դաժե սաղ անցել, պրոստե… Բելո, ներջիցի։ Այո, շատ մաս անցել է։ Ինչ սովորեցիք ձեր ծառայության ընթացքում։ Ինչ սովորեցի, ուրեմն ասեմ, սովորեցի չխանդել։ Ինչպես թե։ Ուրեմն ասեմ, ես ոնց որ այն ժամանակ ընկերուհի ունեի, ինքը մեր զորամասում էր էլի աշխատում։ Ես տենց իրան սիրում էի, ոնց որ ուղղակի, քանի որ տղաները շատ էին, տենց ոնց որ խանդի հողը ավելի պարարտ էր էլի, ես դրա համար։ Ես ինք թերանեմ աշխատող մի այդեղ չի կեր, քուր ջան, ուրին ասենք մեր հեմբուն համակրում էր էլի։ Ոչ, ես չէի համակ, ես սիրում էի։ Էլ համակրում էիր, համակրում էիր։ Սիրում էի, սիրում էի։ Մի խոսքով խանդ ասելու մետ նկատի ունի ինքը, Քուրջան։ Էլ ինչ եք սովորել։ Ուրեմն սովորել ենք զատկացնել, գցել կաց ու տակ, անողորմաբար ու անվերապահորեն տալ պատերով։ Թշնամ ունի իհարկե, էլի։ Իդեպ ասեմ, ամենակարևորը ես սովորել եմ, թե ինչպես կին նորակոչիկներին պետք է սովորացնել, որպեսզի նրանք տղամարդ դառնան։ Ինչ է նշանակում կին նորակոչիկ։ Դե ասենք, դե ոնց որ տղա են, այսինքն արու են, էլի, բայց արվամոլ չեն։ Դե ինչ է, արվամոլ է։ Ոայ, ես ինչ ես ասում, չէ, արվա, ասում եմ արվա, արվա ջուն չեն, էլի, արվա մեծ չեն, արվա չեն, էլի, այսինքն, այսինքն տղամարդկություն չկա մեջներ։ Ամբո կարող է լրջնաս։ Ես թվում արդեն կարելի է եզրափակել Համբարձում այդ հարցազրույցը։ Ա, ձեր դեմքը ինչ ծանոթ է։ Լսի չեմ էի։ Հա, երևի հեռուստացույցով եմ տեսել։ Դե, պայես սուպերստարի վարժն եմ։ Հիշեցի, հիշեցի, կարծեմ հենց դուք են դարձած սուպերստար։ Դե, ես չէի այդ։ Բայց ամեն դեպքում մասնակցել եք, իսկ տղաները ո՞նց ընդունեցին ձեզ։ Ինձ թվում է կարելի նստենք նոր անցկացնենք, հա, հարցազրույցը։ Էլ կազմակերպ է, դավա, էլ կազմակերպ, կազմակերպ է, նստեք։ Դուք շատ լավ հարց տվեցիք, դե մինչև իմ գալը ստեղ ես արդեն հայտնի էի, սիրված երգիչ, ճանաչված, ունեի երկրպագունների մի հոց բանակ, ամենուր SMS-ներ, փափուկ խաղալիքներ, դե գիտեք, աղջիկներ ինձ հանգիստ չէին թողնում, ես երթուղային տաքսով չէի կարում Ակետից Բեկետը տեղափոխվել, տաքսով էի գնում։ Հետո էլ այդ Բեկետերի մոտ չգնայր, այ քեզ բան։ Հմբո։ Վերջը, որ եկա ստեղ, մինչև… Դու տեսել ես այդ Համբարձումին ինչ եմ անելու է։ Ինչ հարևոր։ Ես էլ լրագրողին ասում եմ, իրանք ազատ են, ինչ ուզեն կարան խոսան։ Այդ Համբարձումը ինձ ասում է, բայց այն թուղթը, որ տվել էիր։
Ինչ դուք տեսնում եք որ հայրենասիրական բանաստեղծություններ էր տվել էի որ սովորեն ասեմ Ուլ այդքանը հերիք չի համարցում ինձ ասում է այդ բանաստեղծության հանգերը երեք չի բռնում Հայտարարականից թողեց Հիմա էլ դրագրողները կմտածեն թե ասել էի ով ինչ ասի Հաստատ կմտածեն Որոշ Գակ տես բարիկատներ հիմա մի դիր իմ դեմ հա Հանո կամ հիմա կամ երբ եք ապել որոշի Գա կնես չի որ ես ամեն ինչը ես հասկանալով եմ անում Մի բան վառվում է մեջս ապեր Ու ես չգիտեմ ես ամեն ինչի դեմը ոնց պետք է առնեմ Ապեր քեզ բարի երազն եմ բարիկա Վերջ Ուզում ենք, որ դուք այս օրամասի զինվորների մասին պատմեք մի քանի նախադասությամբ։ Պատմենք, Մելիքսեցյան ջան, սկսի։ Սկսեմ։ Ասեմ, հա։ Այո, ձեր զորամասի սպաները ինչպես են վերաբերվում ձեր զինվորներին։ Մեր զորամասում զինվորները իրենց զգում են շատ լավ։ Որովհետև սպաները միշտ իրանց կողքին են լինում սպաները իրենց հոգատարությամբ սատար են կանգնում մեր զինվորներին սնունդից չենք բողոքում հիմա ավելի է կարգավորվել բոլոր պայմանները ստեղծված են որպեսզի զինվորները իրանց լավ զգան հասարակության հետ կապը միշտ պահում ենք եւ ամեն ինչ անում ենք որպեսզի զինվորները առողջ ու անվնաս հասնեն տուն Եթե ցիրայ տղա, եթե շկեներ, այդ մարդիկ քեզի համար էին եկի չեր տոնի խոսանք մենք էլ։ Դե դուր էի հասել։ Հա դե մարդիկ հարց են տալի, չպատասխանեի։ Բայ ես քո երկրպագուների ցավը տանիմ, դու ես իրաց ջանի մեռի որ հառանց իրաց դու կյանք չունես։ Ա դե դիտես ձևը ասում ենք էլի։ Առանց իրաց կյանք ունենալը չէ, առանց իրաց հաստատ փող չունենք։ Դա էդի գելես ճիշտ ես էլի առանց իրաց կյանք չունես ուղիղ իմաստով ես էլի այդպես երկիշներ կան չէ որ անդադար ասում են իմ երկրպագուներս իմ երկրպագուներս վարուժից էլ էդի առաջինը վարուժից էլ է երկրպագուների հոց բանակ ահա դե լավ էի վերջում ինձ սիր շնորհակալություն իմ երկրպագուներին որ իրանք կան ես հավերժ կմնամ իրանց վարուժը հատպես բասիր Հա դե դիտենց ասացի որ ինձ չմորանան վայ Բայ սիրտս կկարին եւ իմ մարդ ճուտ է չխմե նստի այդ քու բովանդակալի ցարցազրուսներ լսի Դե չկեն այդ Վերջացրեցի Այո կուզենայիք նայել նկարածը Չէ ես մեր սպաներին ու զինվորներին վստահում եմ Այնտեղ հումորով պատասխաններ եկա որ կուզենային նայեիք Լավ, ոնց կուզեք։ Նստեք։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի զինվորները իրանց լավ զգան։ Հասարակության հետ կապը պահում ենք։ Եվ ամեն ինչ անում ենք։ Մի փոքր հետ կտակ։ Լավ, միացրեք։ Ղաֆայլյան, Ղազմիկ։ Մեր զորամասում զինվորն իրեն զգում է ուշեղ, ապահով, որովհետև սպան միշտ իր կողքին է։ Դժվարության պահին սպան իր հոգատարությամբ ծնողական սիրով սատար է կանգնում զինվորին։ Սննդի չենք բողոքում, հիմա ավելի է կարգավորվել և բոլոր պայմանները ստեղծում ենք, որպեսզի զինվորն իրեն ավելի լավ զգա։ Հասարակության հետ կապը միշտ պահպանում ենք և ամեն ինչ անում ենք, որպեսզի զինվորը առողջ, անվնաս, տուն հասնի։ Ղաֆայլյան, Ղազմիկ։ Ավագ դեզան Մելիքսեցյանը լսում եմ։ Մելիքսեցյան ներկայացի։ Լսում եմ։
Դուք գտաք պարոն գնդապետ։ Ներս արի։ Պարոն գնդապետ, ավագ լեյտենանտ Մելիքսեցյանը ներկայացել է ձեր հրամանով։ Մելիքսեցյան, դու ու համագյուղացիդ իրար հետ պայմանավորվել էիք։ Ինչի համար եք ասում, պարոն գնդապետ։ Ինչի համար հարցազրույցի ժամանակ նույն բանը ինքը ասել։ Ոնց հասկանանք Մելիքսեցյան։ Դու պատկերացնում ես, որ այդ եթեր գնար։ Զիվորն ու սպան նույն բանն են ասում անգիր արած։ Ինչ կմտածեի։ Ваш тзгас, Азат, Азат. Ռազմիկին ասա թող հենց հիմա ներկայանա։ Լսում եմ։ Ռազմիկ։ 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 Դուլ կտակ պարոն Էլիքսեցյան։ Արիստերը։ Ժվայնացած ես Մելիքսեցյան ջան։ Բայց ես ված բան չեմ արել։ Եկել եմ դու ցկացրել եմ, ասել եմ թույլ կտակ պարոն Մելիքսեցյան։ Եկել եմ։ Պարոն ասել եմ։ Հա, հաստատ ասել եմ, հա։ Ինչա։ Բանաստեղծություններ են ոնց որ։ Բա դու ինչ ես վերցրել իմ սեղանից։ Քո սեղանից։ Էս թուղթը։ Ո՞նց ես քեզ ասել ես վերցրու։ Հա, ես քեզ ասել ես վերցրու։ Դու ասի գնա սեղանի վրա թուղթ կա դրած, վերցրու, ես էլ վերցրել եմ։ Այդ տղա, ես քեզ ասեցի հայրենասիրական ոտանավորներ են։ Չասեցի։ Ոչ մի կեր։ Դուք ասացի գնա սեղանի վրա թուղթ կա, վերցրու, բերեք սովորեք, ես էլ վերցրել եմ։ Այդ տղա, դու չտեսար, որ սրավարայի գրվածը քեզ չի վերաբերում։ Այդքանը չհասկացար։ Ես ասեցի երևի ուզում ես, որ մենք գիրտ, խելացի խոսանք, էլի դրա համար։ Ինչ ես խոսում, ինչ ես խոսում։ Այդ տղա, ես իմ հարցազրույցն է եղել։ Ինչ անենք։ Հասմա ինչ անենք։ Երկուսին նույն բանն ենք ասել, հասկանում ես դու։ Հիմա կմտածեն, թե զորով սովորացել են, որ բանակի մասին լավ բաներ ասեք։ Այդքան ուղեղը չի աշխատում։ Դու ինձ ինչ ասել ես, ես էդ էլ արել եմ։ Ես ամեն ինչ արել եմ, որ քո սրտով լի, քո ասածով լի։ Ինչի ոչ մեկ այդ գրածը չկարդաց, մենակ դու կարդացիր։ Դե էդ էլ դու մտածի։ Թույլ կտակ գնամ։ Իբրեմի շատ ուրախ եմ, որ եկել ես մի հատ էլ։ Այ քեզի բան է, ոնց վեճը չգցի է, հնեց կլիզմա արեց, որ հոնքա բաժանը փագեց միակամից։ Հոնքա բաժանը որնա։ Իս ունքերի մեջտեղի մասն է։ Բախտվել էր իրար դուրտև, իսի Մելիքսեցյանի գրազնը, ես պետի սուրվենք, սրանից ենյան գիրու գրականություն չկա։ Հլը մի հատ էլ ուզում էր, որ սաղս հետ ասեինք։ Այ մարդ, լավ այս ֆայմեցի չասեցի։ Դու դու սուսերը բաբշի, սաղ դու կոտոր իրերը, իդի չեր իրերը։ Էլ բաբշի, ես ոչ չեն գա երևի հարցազրույց վեգալելու, վսյո, ես ոչ տեն գավ չողմի սպիսեք։ Ես ոչ անտուն եմ, ոչ էլ տարակի։ Ահը, սուսեք, դու եք մեր ծավին դարման անի մեր աղբենյակը։ Մեկ էլ նի իրա ծավին դարման անի։ Չի ինչ էլի ու։ Все нормально. Все, все? Да, все нормально. Не верю. Есть вот чантуне, вот чельтараки.
Հրաշալի երկիր։ Եկոր վերջոպե։ Ովկա։ Օրապա։ Ես եմ։ Ատեղ ովկա։ Ես դե չեմ։ Մեկին ասա թող ներկայանա։ Լսում եմ։ Ռազմիկ գնա։ Ասիմ ես դե չեմ։ Բայ։ Դե տես ով կա ասա թող ներկայանա։ Չեմ տենում։ Տղեկ ննջանում ով կա։ Ոչ մեկ։ Ամբարձում մենակ դու ես։ Չէ։ Բա ով կա։ Ոչ մեկ։ Դե դու արի։ Բայ մարդ ասում եմ ստե մարդ չկա ասում ես արի։ Ես ես դե չեմ։ Ամբարձում Մելիքսեցյանն է կանչում։ Կոնկրետ հենց ինձ է կանչում։ Պխ, արի կիմանաս։ Արա, եկել ասել եմ, ըտեղ իմացել եմ, որ կոնկրետ ինձ չի կանչում, քեզ կանգնացնելու եմ բարանի տեղը, բարանի կա։ Չոլով ռակերով կա եմ անելու։ Այ ախպեր գնա էլի, հմբոյ ներվերը չկա։ Ինչ է գավորապա։ Դե գնա էլի։ Հետո չի ուզում գա։ Լսում եմ։ Երեկ եմ հելը դուրս, այսօր էլ վրիատ լի կտանություն բալնից լի։ Բայց խես ուզում այսօր դուզ գաս։ Դե են նկարների պահով։ Հա, դու էլ վաղը դուս արի, տարբերակ չկա դիմանալու։ Չէ, դե նեն չի որ չեմ դիմանը։ Բայց դա նենց է չէ, որ ուզում եմ հետաձգվի։ Հա, դե լավ, դե մի բան կմտածենք։ Դե որ ասում ես մի բան կմտածենք, ուրեմն հաստատ մի բան գիտես արդեն։ Չէ, դե նենց է, որ մի հատ տարբերակ կա, բայց ուզում եմ ես ինքս հասկանամ հաստատ, թե չէ, այդ մի շնորհ քեզ կասեմ։ Օքեյ։ Թույլ կտաք պարոն Ավակլեցենը։ Արի։ Պարոնավակ լեյտենանտ, ձեր հրամանը կատարված է։ Ապրուս։ Նստի։ Չէ, գնամ պատրաստվում ստուգատեսին, պարոնավակ լեյտենանտ։ Այո, ասում եմ նստի էլի։ Այդ տղան չես խոտել։ Կարող ուզում ես զանգեմ Իվանին, հա՞։ Լսի, ես քեզ սխալ բան չեմ ասել, որ նեղացել ես։ Հա, ես էլ սխալ բան չեմ արել, որի վրա դեր ժղայնացակ։ Ես ուզեցել եմ, որ քո համար ամեն ինչ լավ լի, այդքան բան։ Հա, բայց տենում ես Ռազմիկ, ամեն ինչ ուրիշ ձև ստացվեց։ Հա, ու ես չեմ մեղավոր։ Հա, ասեմ, հայք, երկուս, ես ինմանը շու, իրեք, իրեք, չորս, վեց, չորս, վեց, վեց, Դուրք տակ դիմել, պան Վարդան։ Բա ու չեմ կանչել, որ սիրուն աչքերիդ նայեմ։ Պան Վարդանյան, դուք այսօր ընդմիջ մանը դուրս գալու եք։ Ասենք թե չէ։ Հա, լավ, դե դեքում չեմ կարել բան ասեմ։ Ասենք թե հա։ Դե մեզ ավել էր պետք։ Մտածեցի միգուցե զինվորներից մեկը ձերը դուրս գա բերի։ Այ դուք ես ինչ դիպեք, վայ, ձեր նմանը չկա, չկա։ Նստի, նստի, տենանք ուզածը ի՞նչ ա։ Դե մենք ավելները հաշվել ենք։ Դե հասկացա, որ ուզածը ավել չի։ Դու հետո, հետո, փորացավը տասա։ Եղավ։ Վարդանյան է դուրս ես գալու։ Լուրջ ես ասում։ Հա, բայց նենց ա, որ պետք ա հետը տավել բերես, ոչինչ։ Դե հետը բիս պրավլեմ, եպ ա հետում։ Դե հանգստի ժամին էլ։ Սպայսի ու վրա, դե գնամ Յանայի հետ պայմանավորվեմ։ Դավե։ Եթե ես լինեմ գյուղապետ, ըլես կանեմ, որ ոչ մեկը գյուղից չէր էդ, հա, դաղդար խոպանչի։ Ամեն ինչ կանեի, որ աղոք, փաղոք, ապրեի շվշվաստելով, երգելով, ինձ էլ կորշնեին։ Ես քեզ եմ նշանակում գյուղապետ։
դու ո՞նց կարաս նշանակես։ Անա ասեն գյուղապետես, ինչ պետք անես, որ մարդիկ չհելեն, գնան դառնան խոպանատյաց։ Աշխատատեղեր կստեղծեմ, ողողման ջուրը կեժանացնեմ, գյուղացու միրքը թանգնով իրենից կաղնեմ, անասունի կերը կեժանացնեմ, խոտա, բանա, անդե, բայց միսը թանգնով գյուղացուս կաղնեմ։ Եսի լրիվ հարիվ վարը։ Սպասիլ, սպասի, Ռազմիկ, դու որ ասենք մտնում ես շուկը, միատ աբրանք, հալցնում ես ասենք սրա կիլոն ինչ ալջի, ասեմ են կցինք 1000 դրամ, դու ասեմ ես ինչ կլնելի, 1500-ով տվեք, հա, սմե թանգ կարնեմ էր է, խատա երը։ Չէ, բայց որ ես գյուղապետ դառնամ, թանգնով կաղնեմ, թանգնով է կվաճաղեմ։ Արա, թանգնով ու վրա կծախիս, քաղաքաց, ու արա, դո, ես կեզ հանում եմ գյուղապետի պաշտունից, դա վայ։ Հա, բայց գյուղացին էլ ա մաղ, չէ, ինքն էլ ա ուզում լավ ապրի։ Հայն ով քի ուզում լավ ապրի, որ… Հա, ես որ նախագահն էի, չէ, նենց կանեի, որ մարդիկ լավ վարձատրվող աշխատանք ունենային, որ իրանց աշխատավարձով գոնե կարենային իրանց կարիքները օգնային, գոնե… Օրինակ ես որ նախագահն էի, սաղ տատի ու պապիների թոշակները կսարկե 2000 դոլար։ Այդքան շատ։ Դա բավոց, մտող կայֆավատը լեն միջև խորձերություն։ Վայ դուրը մերը, վայ, վայ։ Ես որ նախագահ լինեի, Երևանում լիքը ակումբներ կբացեմ, հա, նյու պարտիներ, գիշերային կյանք, երիտասարդությունը մի քայլ առաջ կգնա, դեպի ազատություն, դեպի… Դեպի ազատություն չէ, դեպի յայլասիրվածություն, դուք դրանք հաշպոտում եք իրարի, ազատություն ասելով դուք հասկանում եք այլանդակություն, ծոպություն, զեխություն, որ դե ծոպություն, զեխություն, դե գալիս է շվայտությունը, հասկանում ես, ուտենց… Ետա ձեր ազատությունը, ետա ձեր Միքայել առաջը, ուրեմն ես չգիտեմ։ Բայց ինչի վատա կայֆերով լի կյանքը, թե չէ հիմա ինչ ա կատարվում, ակումբում մոտենում ես մի աղջկա, ասում ես արի իրար այդ պարենք, հա, պարում ես բան, հա, ուզում ես գրկես, հա, այդ պահին տենց ես զգում, մեկ էլ կորցնում ա իրան, հա, ասում այ լկտի, ես ինչ ես անում, ես ինչ ա վապշե, ես ուրենք գնում, հետամնացություն ա տիրում։ Փուֆերը, դու փուֆ չէ, թու արա, թու, ադա ժանի, բայց դու ինչ առաջադեմ ու ժամանակակից տապոլ ես։ Հաբայց ինչի, վատ բան եմ ասում, նայում ես մի հատ աղջիկ կարճակած մասան ծռելով անցնում, հա, մոտենում ես սրճարան բան, հա, ասում ա հեսա աղբերերիս կասեմ կգան գլուխըդ կջարդեն։ Վայ ժանի, մի խոսայլի, սիրտս վատանեմ աղբուրպեսը։ Աղբենիական մի խոսայլի, հեսա թե չէ մաղձս կհելի մեջիցս, սուս էլ ինչ կնի, սուս։ Ժանին ենքան բաց ու անկեղծա, ոնց որ թափանցի կամիոբալնի։ Ի, հանգստացի միա։ Դե լավ ինչ ես նեղանում, ճիշտ է ասեմ էլի տղեն, ճիշտ է ամիոբա չես, բայց շատ թափանցիկ ես, նենց մակերեսային ես, էլի խոդություն չունես, հասկանում ես, ոնց ասեմ, ոնց որ, մերը շատ պարտին ես, էլի, պարտի էլի, դու չէ այ աղբեր, մեր բախտը բերել է, որ դու նախագա չես։ Այ ես որ նախագալն է, են հովարային անջատումները կվերականգնե, ետ շատ լավ տրադիցա էր իմի ջանից։ Էր այսի լղիվ տանձով տորմը երը, են չի հմբու։ Ասեմ, որովհետև մարդը սիրում ա, որ սպասի, ինչպես Վիլյամ Սարոյանն էր ասում, են որն էլ որ մեջ բերի, չէ։ Է, մեկը սենստենես չեմ կար աշխատավարձները կամ շուտ տամ կամ բարձրացնե, է հոսանքը կանջատեմ, մարդիկ էլ աշխատավարձին սպասելու փողարեն, թո սպասեն հոսանքը եպ են տալու։ Վայ ես քու դարմայի հետ ինչ, արա հմբու ջան, այդ հովարային անջատումների մասին հանգարձ ու հանգարձ իր ուրիշ տեղ չասես, ոչ մի տեղ չասես, արա մարդկա շատ վատ է հիշում այդ վախտերը, մարդկա մինչև հիմա գիտես ոնց է, որ մոտը հովհարային անջատում ես, չէ ասում, ստրեսի մեջ անգնում, թպրտում արա, աշկիս քու գլխում է հլը հովհարային անջատումներ ելնում, անջատվում ելնում, անջատվում մեկ-մեկ գիտես։ Չես տենց ասում, զատո մարդիկ չեն նեղվի, որ աշխատավարձները ուշանա։ Ա, դու ես ինչ տիպ ես, Հմբո։ Տղեկ, մեր երկրում խոսքի ազատություն կա, չէ։ Ա, տենց բան կա։ Դե որ տենց բան կա, հենց նոր իմ այս երկու կիսագնդերի միջով այ այսպես սկվազնյակ եղավ։ Ինչ։ Ասենք թե դուք բոլոր տվյալները ունեք նախագահ դառնալու համար, հիմի նախընտրական քարոզարշավի համար դուք դենց մի հատ բան պտի նախապատրաստեք, էլի քարոզ ոնց որ, հասկանում եք, ոնց որ ելույթ էլի, հլը տենանք
Ումն է ավելի համոզիչ լինում։ Ասենք, ով է հանգիստ շնչում, ով է մենակ-մենակ շնչում, ով է մեզ շնչը հեղձանում, ով է թողում ոնց շնչենք, էլի, ով, ով։ Չէ։ Օքեյ, ախպեր, բայց լավ բան ասիր, գիտես։ Հիմա պետք է տես բան գրենք։ Դե բա ինչ եմ մի ժամ ասում, պատվական ջան։ Պատրաստ եք ձեր ելույթները, որ հեսա հանրության առաջ ելույթ ենք ունենալու։ Ուտես հելի ես այդ համբարձը մին ինչ եմ անալու։ Քաջիկ, պատվական, սուտի գլամուր։ Ես մեկ։ Մատ է, քանի մատ է։ Ես երկու։ Հլես, կարողա մի տեղիս տենումա։ Ես քո գարեջրերն են, պարոն ավակ սերժանտ։ Գայլում ենք վստահ, ու չենք նանջում, չենք։